Արգելի ազգային ժողովի նախագահություն, արգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, երդվում եմ անուն համազգային նպատակների իրականացման, հայրենիքի զորացման ու բարգավաճման, բարեհաճորեն կատարել ժողովրդի առաջ ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, անել ամեն ինչ քաղաքացիական ամերաշխության, ազգային ու համամարտկային արժեքների պահպանման համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջողություն ենք մաղթում ձեզ։